Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրը ԱԻՊ կրթական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արամ Փախչանյանը։ Պարոն Փախչանյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ զրույցին համար։ Պարոն Փախչանյան, մեր զրույցը ուզում եմ սկսել մի տեսակետից, որը միգուցե նաեւ կարճատիպ է։ Հաճախ քաղաքական պայքարում կամ քաղաքական գործընթացներում նկատում ենք, որ եւ քաղաքական կամ պետական գործիչները ինչ որ մի բան չեն կարողանում անել, ինչ որ որոշում չեն կարողանում կյանքի կոչել, եւ հաճախ իրենց անգործությունը վերագրում են կրթության բացին։ Հիմա ես ուզում եմ հասկանալ մեր հանրային գործընթացներում, մեր մեզ պատահած դժբախտություններում, այս աղետալի իրավիճակում կրթության դերը որքանով է ազդեցիկ։ Գիտեք, երկու տեսակետ կա դրա շուրջ, երկուսն էլ ասեմ, հետո ասեմ, որին եմ ես հարում։ Առաջին տեսակետն այն է, որ երկիրը չի կարող ունենալ կրթություն, որը զգալիորեն գերազանցում է իր ընդհանուր սոցիալական տնտեսական վիճակը։ Այդ տեսակետը շատերն են կիսում եւ ուղղակի մեջբերում են այն փաստը, որ այդպես է ամբողջ աշխարհում մեկ։ Աննային է գտնել մի երկիր, որտեղ տնտեսական աղետ է կամ ծանր սոցիալական վիճակ եւ կրթությունը փայլատակում է։ Մյուս կողմից Հայաստանը սովորական երկիր չի։ Հայաստանը նախկին խորհրդային միության բեկոր է։ Իսկ դա նշանակում է մի կտոր, որը նշանակում է, որ մենք ունեինք որոշակի առավելություն։ Մենք ժառանգել էինք մի կրթական համակարգ, որը շատ ավելին էր, քան 90-ական թվականների մեր տնտեսական իրականությունը։ Ուղղակի մեր խնդիրն այն էր, որ մենք դա չարժևորեցինք։ Մենք այն հեշտությամբ, ինչպես մեր գործարանները կտորների բաժանեցինք եւ որպես մետաղի թափում վաճառեցինք, առանց գնահատելու դրանց կարողությունը եւ հզորությունը եւ դրա հետ կապված մեր ապագայի հնարավորությունները, օրվա հացի դիմաց մենք վաճառեցինք մեր ապագան։ Մենք նույն բան արեցինք կրթության հետ։ Օրվա հացի դիմաց մենք վաճառեցինք մեր կրթությունը։ Բայց արդյոք այդ համակարգը կործանվող իմպերիայի հետ միասին չպետք է գնար։ Թե որ այդ իմպերիայի համար էր ինքը։ Իմպերիաները լավ բան են։ Եկեք դա մենք հասկանանք։ Կայսրությունները եւ այսօր է կան աշխարհում կայսրությունները, միշտ կլինեն։ Կայսրությունները դա միջոց է, հնարավորություն է կուտակել մշակութային գիտական պոտենցիալ, ունենալ թրիչկային զարգացում։ Դրա դիմաց, եթե դուք վերցնեք, ասենք, Աֆրիկան, որտեղ չեն եղել կայսրություններ, դարերով չի զարգացել։ Առաջնորդին հենց մշակութային միջավայրի առումով։ Ինքը ստեղծում է կենտրոնացած ռեսուրսներ, ֆինանսական, մշակութային, առաջանում է մետրոպոլիաներ, որտեղ բոլորը ձգտում են գնալ, որտեղ այնտեղ լավագույն պայմաններն են զարգացման, լավագույն տաղանդները կարողանում են ճանապարհ գտնել, մտնել մետրոպոլիա, կենտրոնական քաղաք, այնտեղ կայանալ եւ իրանց իրենք, որ կայանում են այնտեղ, իրենց հզորությունը, իրենց մտքի հզորությունը, գործողությունը, միանգամից տարածում, որտեղ տնտեսական մեխանիզմները կայսրության, դա ենթադրում են։ Այնպես որ կայսրության մաս լինելը վատ բան չէ, պետք չէ դա թերագնահատել։ Հակառակը, մենք պետք է գնահատեինք այն ժառանգությունը, որ մենք ձեռք ենք բերել այդ կայսրության մեջ լինելու արդյունքում, գիտակցաբար հրաժարվեինք այն ամենից, ինչը մնաց, դարձավ արդեն ավելորդ եւ հնացած եւ մեզ պետք չէր, քանի որ մենք ստեղծում ենք արդեն ազգային պետություն, եւ ազգային պետությունը չպիտի ժառանգի նաեւ ստերկամտական մոտեցումը, որը կա կայսրության մեջ, կամ քոսեփական ինքնությունը երկրորդելու բանը, տրամաբանությունը, բայց կրթությունը կայսրական շատ լավն է։ Բոլոր կայսրական կրթությունները շատ ավելի լավն են, քան դրանցից դուրս ստեղծած կրթական համակարգերը։ Զուտ ֆինանսական կարողությունների հզորության հաշվի։ Տեսեք, պարոն Փախչանյան, եթե նայում ենք մարդկության պատմությունը, ապա իսկ սկզբանը լինում է տնտեսական հեղափոխությունը, որին դրա հիմքի վրա ձևավորում են կրթական համակարգեր։ Մենք ոնց որ ուզում ենք հակառակ կողմից գանք, դա խնդիր չի։ Դա 21-րդ դարի իրողությունն է։ 21-րդ դարի տնտեսությունը այլևս ռեսուրսային չէ։ Այն չի հիմնված զուտ մարդկային աշխատանքի ծավալի վրա, ինչպես նախկինում էր։ Նախկինում ինչպես էին առաջանում հզոր տնտեսությունները։ Մարդկային ծավալի կուտակման հաշվի։ Մենք կարողանում էինք տարածքներ գravel, այդ տարածքներում արկա մարդկային ուժը կենտրոնացնել եւ դրա հաշվին ունենալ զարգացում։ Բացի դրանից, եթե մենք շատ լավ գիտենք, որ Ամերիկան ու Եվրոպան էլ հիմնականում կառուցել են այլ ազգերին թալանելու հաշվին։ Այսօր թալան եւ ռեսուրսների կուտակում, դա այդ երկու մեխանիզմներն են եղել, որոնք կայացրել են տնտեսությունը։ Այսօրվա տնտեսությունը 21-րդ դարի այլ մեխանիզմներով է կայանում։ Այն իր բնույթով գիտելիքի վրա է հիմնվում։ Շարքը դու չես կարող զարգացնել քո տնտեսությունը առանց կրթության ու գիտելիքի։ Ուղղակի չես կարող, դու պիտի դա առաջ գցես։ Դա է քո մեխանիզմը, եթե դու ուզում ես, ասենք, գործարան սարքես, ինձ կմից
բաներ, չէ, հաստոցներ գնես, չէ, որ գործանած ցարքես։ Այդ հաստոց այսօր բա գիտելիքն է։ Ուրիշ հաստոց չկա, վերջ, մոռացեք մնացած հաստոցը գոյություն չունեն։ Եթե մենք չունեցանք այդ հաստոցը, մենք ոչինչ չենք զարգացնի։ Տեսեք, բայց ես այն վատատեսական դրամատությունը չեմ ցույց տալու, որ կրթության ոլորտում ոչինչ չի արվում Հայաստանում, մենք տեսնում ենք, որ առնվազն գոնե կղզիների մակարդակում ինչ որ համակարգեր կան, հենց նույն ձեր IP հիմնադրամը այդ կղզիներից մեկն է, մենք ունենք հրաշալի դպրոցներ, գուցե քիչ են, բայց ունենք հրաշալի աշակերտներ, ուսուցիչներ, բայց նաև նկատելի է, որ այդ հրաշալի օջախները մարգինալ են, գետոյացած են, այսինքն նրանց նվաճումները մնում են իրենց գետոյի ներսում եւ որպես համընդհանուր արժեք չեն դառնում։ Օրինակ IP հիմնադրամի նվաճումները ինչու համընդհանուր արժեք չեն դառնում, ամբողջ պետությունը ինչու չեն ողողում։ Դա միայն IP հիմնադրամի պարագայում չէ, այդպես ցավոք կա, օրինակ Հայաստանում դասավանդիր Հայաստանը, որ մեծ ջանքեր է գործադրում, բայց երկար տարիներ իմ տեսակետից չի ստանում բավարար հնարավորություններ պետության կողմից լծակներ, որպեսզի կարողանա իր գործունեությունը ավելի լայն տարածել։ IP հիմնադրամը նախկինում նախաձեռնել էր ծրագիր, որը կոչվում էր Արարատյան բակալավրիատ, որը նախատեսված էր հենց պետական դպրոցներում կիրառելու համար եւ ըստ պետական դա պետք է արվեր, որը բացարձակ իմաստ անհասկանալի պատճառներով, առանց որևէ պատճառաբանության մենք միջև այսօր չենք կարողանում ստանալ գոնե մեկ հստակ հասկանալի բացատրություն, թե դա ինչու արվեց։ Ես քննադատությունները հիշում եմ, մեղադրում են էլիտիզմի մեջ, էլիտիստական այդ մոտեցումները դպրոցում ներդնելու, լավ աշակերտ, վատ աշակերտ այդ շերտավորման մեջ էին ձեզ մեղադրում։ Տեսեք, ցանկացած ծրագիր ունի սեփական տրամաբանություն, որը կապված է եւ այդ օրվա ոնց որ իշխանությունների առաջնահերթությունների հետ եւ իրականության հետ եւ իրականության վերլուծության հետ, հազար բան ազդում է այն որոշումների վրա, որոնք կայացում են։ Այն ժամանակ այն իրականությունից, այն կրթության ֆինանսավորման մոդելների դիտարկումներից, այն ժամանակվա օրենքներից կրթական եւ այլն բխում էր այն բխեցին այն որոշումները, որոնք IP հիմնադրամը իրագործում էր։ Մենք պատրաստ էինք եւ բաց էինք այդ որոշումները վերադիտարկել, եթե իշխանությունները այլ տեսակետ ունեն, բայց դնել եւ զրոյացնել ահռելի աշխատանքը, որ արվել էր, ֆանտաստիկ գործը։ Դա մի նույնն է, ոնց որ վերցնես, ասենք, ասես, այս երեխես մի քիչ վատ է այսօր սովորում, վերցնեմ, սպանեմ։ Եվ ձեր դեմ քրեական գործը սկսեցին նաև։ Որոնք բացարձակապես տապակվեցին, վերջերս։ Հա, չէ, վերջացած ողակի դա, հա, դրանք ամբողջապես փակվեցին, որտեղ ոչ մի, բնականաբար ոչ մի բան չէին գտել։ Դա շատ բնական, մենք իսկ զբանը գիտենք, որ չեն գտնել։ Հարցն այն է, որ անգամ եթե տեսեք, ես հիմա մի բան եմ ասում, անգամ եթե գտնեին մի բան, դա անգամ դա պատճառ չէ ծրագիրը փակելու համար, հասկանում եք, դա արժեք է։ Դու պետք է, եթե ինչ-որ մի բան սխալ է արված, այդ սխալը ուղիր, եթե ինչ-որ բան շատ վատ է արված, այդ մարդկանց պատժիր, բայց արժեքը չի կարելի կորցնել։ Ախր մենք անընդհատ ազգովի այդ նույն բանն ենք անում, մենք ոչնչացնում ենք արժեքները, մատնանշելով դրանց անարդարությունը, եսիմինչ հազար բան, էլիտությունը, մերիտությունը, ինչ ասես կմտածենք, մենք ոչնչացնենք։ Ստեղծել դժվար է, ոչ ասեն շատ հեշտ է։ Քանդելը վարկյանական գործ է, սարքելն է դժվար։ Բայց մենք, տեսեք, մենք հետաքրիր ազգ ենք։ Մենք որ կայսրության մեջ եղանք, այդ կայսրության հնարավորություններից որոշակիորեն օգտվեցինք, բայց նաև այդ կայսրությունները քանդեցինք։ Մենք եղանք Օսմանյան կայսրության քանդելու հիմնական պատճառներից մեկը, մենք եղանք սովետական կայսրության քանդելու հիմնական ակտիվ գործոններից մեկը, մեր շարժումներով, մեր ազգային բաներով։ Լավ, ինչ ստացանք արդյունքում։ Ստացանք 30 տարի բավականին անարդյունավետ պետություն, որը տարածքներ կորցրեց, հիմա էլ բավականին բարդ վիճակում է քաղաքատնտեսական հայտնվել։ Ես չեմ ասում, որ դա սխալ ճանապարհ էր, բայց ես ասում եմ, որ մեր այդ միանշանակ չոր միտումը քանդել առանց գնահատելու բերում է շատ հաճախ մեզ համար իսկ վտանգավոր հետևանքների։ Պետք է դա գոնե մի քիչ գիտակցել։ Մենք պետք է կարողանանք արժևորենք այն, ինչ որ ունենք, եւ դա միշտ այսպես քարը քարի վրա դնելով կառուցենք։ Նայեք այն ազգերին, որոնք հաջողության են հասել, միշտ այդպես են գործել։ Պարոն Փախչյան, իսկ միգուցե խնդիրը նաեւ նրա մեջ է, որ մենք չափիչ շատ մեծ ակնկալիքներ ունենք պետությունից, եւ այդ սոցիալ-դեմոկրատական
մոտեցումները մեր պարագայում արդարացված չեն, և օրինակ կրթության պես ռազմավարական ոլորտի առելի մասը անհրաժեշտ է տալ մասնավորին, օրինակ հենց նույն ներողություն ազնվորելու համար Գագիկ Ծառուկյանին, որ օրինակի համար ինքը Հիսուսի արձան կանգնացնելու փոխարեն Համալսարան և Դպրոց կառույցի, այսինքն ունենք, չէ, հրաշալի օրինակներ մասնավոր դպրոցների, որոնք արդյունք են տալիս, այբ վառ օրինակ, ինչի դա ավելի չմեծացնել և պետությունից այդքան ակնկալիքներ չունենալ, միգուցե պետությունը տկար է, վիճակի չի այդ ամենի չարանի։ Եթե մենք մեր պետությունը տկար է, անիմաստ է մնացած անել, ուղղակի անիմաստ, մասնավորը ուժեղացնի պետությունը, առանց հզոր պետության մենք պետություն չենք զորացնի, կրթության համակարգի, կրթական համակարգի ամբողջ իմաստը պետականության հաստատումն է, ամրացումն է։ Դա է պատճառը, ինչու հանրակրթությունը բոլոր երկրներում ֆինանսավորվում է պետության կողմից և ծառայում է պետության շահերին։ Ոչ թե կոնկրետ իշխանության, ոչ թե կոնկրետ կուսակցության կամ քաղաքական ուժի, այլ պետության շահերին։ Եվ դա այդպես էլ պետք է լինի։ Մենք ամեն պետություն իր ազգը ձևավորելու կարիք ունի, իսկ ազգը ձևավորվում է կրթության միջոցով։ Հանրակրթությունը ազգը ձևավորելու հիմնական լծակներից մեկն է։ Համասարական կրթությունը արդեն կարող է լինել զգալի մասով ավելի մասնավոր։ Այդտեղ արդեն այլևս խնդիր չկա, չնայած պետությունը իր սեփական տնտեսական խնդիրներ լուծելու համար պարտավոր է ֆինանսավորել և բարձրագույն կրթությունը, և շատ երկրներ հիմա գնում են դեպի այն, որ փաստացի դարձնեն բարձրագույն կրթությունը պարտադիր։ Նշանակում է ֆինանսավորեն և ապահովեն, որպեսզի իրենց բնակչության մեծ ամասնությունը գոնե կարողանա և սովորի բուհերում, որովհետև տեսնում են, որ մարդկային կապիտալը հիմա հիմնական տնտեսական լծակն է, տնտեսության զարգացման հիմնական միջոցն է, առանց դրա մի 20-30 տարի հետո, քանի որ բոլոր բանվորական մասնագիտությունները, բոլոր այսպիսի պարզ ֆիզիկական աշխատանքի հետ կապված մասնագիտությունները փաստացի պահանջված չեն լինելու, այն երկրները, որոնք չունեն ուղեղի զարգացման հզոր մեխանիզմներ իրենց կրթության մեջ, իրենք մեծ խնդիրների առջև են։ Այսինքն հանրակրթության մեջ պետք է պետությունը գերակա լինի, հա՞, հանրակրթության հիմնական խաղացողը պետք է լինի պետությունը միշտ։ Այն երկրները, որոնք չունեն նման իրավիճակ, ես գիտեմ երկրներ, օրինակ վերցնենք, օրինակ Նիգերիան, Նիգերիայում կրթության հիմնական մասը մասնավոր է, անգամ հանրակրթության, անգամ այն մասը, որը պետությունը տնօրինում, վճարովի է փաստացի, անվճար չէ։ Դա բերում է նրան, որ կրթության մակարդակերպում ծայրեղ ցածր է և երկրի տնտեսական զարգացման որևէ հեռանկար այս պահին ոչ ոք չի։ Իսկ մրցակցության հարցը, պարոն Բաղչանյան, այդ ազատ շուկայի տրամաբանությունը մրցակցության, արդյոք կրթական համակարգին չի օգնի զարգանալ։ Երբեք չի օգնել, ու ասեմ, որ դա ցավոք խանգարել է և վնասել է շատ, և ոչ միայն Հայաստանում։ Մոտապես 90-ական թվականների սկզբում, հիմնականում դա եկավ Անգլիայից, բայց հետո շատ արագ տարածվեց այլ երկրներում, գերիշխող դարձավ այնպիսի մի տեսակետ կամ մոտեցում, որը հիմա արդեն կոչվում է նեոլիբերալ մոտեցում տնտեսության մեջ, որի Ռուսաստանում, որի ակտիվ այսպիսի կողմնակից Գայդարներ, որը ես անկախ Ռուսաստանի նախարարը դարձավ, տնտեսության, էկոնոմիկայի նախարարը, բայց նաև այլ երկրներում դա։ Այն առաջին վարչապետ։ Որտեղ համարվում էր այսպես, որ դու կարող ես, դու պետք է, այն ինչ որ դու անում ես, դու պետք է ուրեմն ստեղծես բոլոր պայմանները, տնտեսական ճիշտ, բաց շուկա և այլն և այլն, ֆինանսական հոսքերը ճիշտ կառավարես և տնտեսություն ինքներին կզարգանա։ Պետությունը ընդամենը գիշերային պահակ։ Այո, պետությունը ոնց որ խաղի պայմաններին հետևող դատավորն է ֆուտբոլային խաղում, իսկ ֆուտբոլ ինքներին լավ կխաղացվի մնացածների կողմից, դատավորը չպետք է խաղա։ Դա էր հիմնական ոնց որ կամ չպետք է ազդի խաղի վրա, ինքը պետք է լինի արբիտր, դատավոր, որը ընդամենը լավագույն պայմաններն է ստեղծում։ Դա չաշխատեց որևէ երկրում, որովհետև իրապես բարդ համակարգեր այդ պարագայում չեն ձևավորվում, տնտեսությունը դառնում է ավելի պրիմիտիվ, տնտեսության բարդությունը անկում է ունենում, որովհետև բարդ համակարգերը կառուցելու համար ուղղորդված աշխատանք է պահանջվում, դա հենց այնպես չի լինում։ Օրինակ շատ երկրներում տուժեց գիտությունը, Ամերիկայում տուժեց, Եվրոպայում տուժեց, հետո այդ ամենը արագ մոռացվեց, սկսվեց
հետևական ֆինանսավորում եւ կրթության եւ գիտության պետության կողմից հիմա վերադարձել ենք ավելի շատ, եթե դուք հիմա տեսնեք հիմնական տրենդը, դա ավելի դեպի սոցիալիզմ է։ Նշանակում է պետության բավականին հասկացա դուք եք սոցիալ-դեմոկրատիային հարում։ Ես չեմ հարում սոցիալ-դեմոկրատներին, բայց ես հարում եմ գիտությանը եւ տրամաբանությանը։ Այն ինչ աշխատում է, պետք է աշխատի, այն ինչ չաշխատում է։ Իլոն Մասկի օրինակը որոշակի չի հերքում ձեր ընդդումը։ Տեսեք, մասնավոր ձեռնարկությունը եկավ մարտարավեն այդպես պետական ստուգման։ Ես ստացա պետական ֆինանսավորում, պետական աջակցություն եւ պետական պատվեր եւ ռիսկերը դրանով կտրուկ նվազեցրեց եւ դրա շնորհիվ կարողացավ կայանալ։ Ես չեմ ասում, որ մասնավորի մասնակցությունը վատ է։ Ես ասում եմ, որ դա տեր է պիտի պետությունը լինի։ Ես չեմ ասում, որ պետք է միայն պետական կառույցների միջոցով ամեն բան անել։ Օրինակ այբ հիմնադրամի դեպքը հենց դա է գալիս ապացուցելը, որ այն ժամանակ այբ հիմնադրամը ավելի արդյունավետ կարող էր տանել կրթական բարեփոխումների ընթացքի սկզբնական փուլը եւ հետո դա հանձնել պետության, քան եթե պետությունը սեփական միջոցներով փորձեր այդ ամենը ձևավորել, որովհետեւ շատ ավելի դժվար էր։ Ու մենք դա գիտակցում էինք։ Այն ժամանակ այբը եւ պետությունը գործընկերներ էին։ Մենք համագործակցել, համաֆինանսավորում ենք այդ ծրագիրը։ Հիմա էլ ենք մենք գործընկերական հարաբերությունների մեջ, Փարքասո այս դարը անցավ այդ կոնֆլիկտի վիճակը։ Կոնֆլիկտ մենք հաստատ հիմա չունենք։ Մենք ունենք համագործակցության բավականին լավ օրինակներ, օրինակ Տավուշի մարզում IP հիմնադրամը իրականացրեց բնագիտական առարկաների եւ ուսուցիչների եւ տնօրենների վերապատրաստում այս պիլոտի մեջ, ընթացքում բարեփոխումների, որը ես համարում եմ շատ լավ համագործակցության օրինակ, շատ սերտ եւ արդյունավետ, եւ մենք պատրաստ ենք էլի համագործակցել, համագործակցել ենք ընդհանրապես բոլոր այն կառույցները, որոնք հիմնադրամ են, պիտի համագործակցեն պետության հետ։ Հիմնադրամները ստեղծված են որպես հանրային կառույցներ։ Իրենց հիմնական գործառույթը, իրենց հիմնական նպատակը հանրության բարելավումն է։ Առանց պետության հետ համագործակցել դա աննարին է։ Դու կոնֆլիկտի մեջ ես մտնում պետության հետ, դու չես կարող որևէ իրական հանրային փոփոխություն բերել։ Ուզում եմ տեսական հարցերից մի փոքր կան գործնական հարցի, տեսեք, ես անթադ ահազանգեր եմ կարդում, որ մարզերում որոշ մասնագիտություններով ուսուցիչներ չկան, ընդհանրապես օրինակ աշխարհագրության, քիմիայի, կենսաբանության, ֆիզիկայի։ Եվ հետո նայում ես, ոնց որ թե փակ շղթա լինի, որովհետև այդ մասնագիտություններին դիմողներ էլ չկան համալսարան։ Այս խնդիրը օրինակ առարկայական ոնց պետք է լուծվի, որ մենք պատրաստ ենք աշխարհագրագետներ, կենսաբաններ, քիմիկոսներ եւ մատակարարենք դպրոցներին, այլ ոչ թե բոլորը դառնան իրավաբան, բժիշկ, տնտեսագետ ու չաշխատեն, հետո գնան հագուստի խանութ։ Ես բարձրաձայններ եմ դրա լուծումը, ասեմ, իմ պատկերացմամբ նաև քրթան նախարարությունը այդ լուծումը գիտի եւ բոլորը գիտեն, ուղղակի այն բավականին դժվար լուծում է, դրան պետք է գնալ։ Բայց վաղ թե ուշ դա է ելքը, ուրիշ երկ ես չեմ տեսնում։ Իմ պատկերացմամբ պիտի լինի շատ պարզ։ Մանկավարժական համալսարանը պետք է դառնա 100% ֆինանսավորող պետության կողմից։ Այնտեղ կրթությունը պետք է լինի անվճար, բայց մի պայմանով, որ անվճար կրթություն ստանալուց հետո դու պարտավորվում ես 5 տարի աշխատել այնտեղ, որտեղ քեզ պետությունը գործուղի աշխատանքի։ Մի ճիշտ գրտող հարցն է, թե անվճար է դառնում կրթությունը, արդյոք չի ընդհանրում, որ այնտեղ ընդունվելը պետք է բարդագույն process լինի։ Ավտոմատ կդառնա։ Ահա։ Հենց որ մանկավարժական համալսարան ընդունվելը լինի անվճար ընդունվելու միջոց, անվճար տեղ ընդունվելու ճանապարհ, շատերը կձգտեն այնտեղ ընդունվել, որովհետև անվճար որակյալ կրթություն ստանալը դժվար է, ինչու որակյալ, որովհետև քիչ ուսանող կլինի, դասախոսներ շատ ավելի անմիջականորեն են աշխատեն այդ ուսանողների հետ, ընդունելությունը կլինի դժվար, լավագույնները միայն կընդունվեն, լավագույնները ընդունվեցին, լավ կսովորեն, լավ սովորեցին, դա կդառնա լավ տեղ սովորելու, նորերը կձգտեն այնտեղ, ինքը միանգամից կբարեփոխվի։ Այո, դրա հետևանքները որոնք են։ Շատ դասախոսներ աշխատանք կորցնեն։ Երեխաների քանակը կտրուկ նվազի։ Հիմա մանկավարժական համալսարան ավարտած ուրեմն ուսանողների 5%-ն է գնում ուսուցչական մասնագիտության։ 5%։ Բայց ինչու՞ ենք զբաղվում։ Մի քանի տոկոս։ Մնացածը դա օժիտ է։ Սարսափելի է։ Դնում են դոշակի տակ եւ վրան քնում են։ Դա երանության երջակության գրավականն է, որ ես բարձրագույն կրթություն ունեմ։ Բայց գնում են, աշխատում են, գործակատար, ես իմ օֆիսներում ինչ-որ աշխատակից, քարտուղար եւ այլն։ Մասնագիտությունները, որոնք վաղը չեն լինել, դրանք դատապարտված մասնագիտություններ են, որտեղ իրենք իրական մասնագիտական կարողություն չունեն։ Դպրոցում ենք չեն ուզում աշխատել, երեխաներին չեն սիրում, եկել էին մանկավարժական դիպլոմի համար, հիմա իրենք ունեն զրո մասնագիտություն։ Հա, ունեն թուղթ։
Da, մեր այդպիսի կրապաշտության արդյունք է, մենք ունենք կրթության կրապաշտություն։ Եվ դառնում են հոգս պետության եւ հասարակության համար։ Այո, այո, բայց նաեւ, բայց ապահով իրենց ծնողները վճարելով իրենց ուսումը, այդ կրապաշտական ուսումը ամասանում, ապահովում են այն, որ երեխան վաղը մի օր ամուսնանալուց չեն հասի, որ երեխան համասան չի սորի, ոչ չի սորի, մանկավարժական է սորի, էտա։ Ամբողջ տրամաբանությունը։ Այդ տրամաբանությամբ ունենալ կառույց, որը պետք է ծառայի պետության հիմնարար նպատակին ազգի վերարտադրմանը, դա մի հատ էսպիսի բան է, գիտեք, ես իմ դա հիվանդագին երևույթ է, այդ ոնց որ դնես ամեն օր երեխիդ կերակրես թունավորված ուտելիքով, որ իրանք վերջը վաղը մի օրը մահանան, եւ դու ասես դե ուրիշ ձեւի չէի կարող, ախր ոնց ես ուրիշ ուտելիք չգիտեմ սարքել, ես թունավոր ուտելիքն եմ միայն սարքում, էտա ճանապարհը։ Այստեղ մի ուրիշ խնդրի ենք բախվում, տեսեք, մեր մոտ նորաձևություն կա, որ պետքա պարտադիր բոլորը ընդունում են համալսան։ Հիմա այս համընդհանուր բարձրագույն կրթության այս ադաթը արդյոք չպետք է արմատախիլ արվի եւ ինքնանպատակ չլինի համալսան ընդունվելը եւ արդյունքում ուրիշ մասնագիտություններ չեն տուժի։ Օրինակ հիմա Հայաստանում տոկարի մասնագետ չկա։ Ասեմ ձեզ, համաձայն եմ ձեզ հետ, բայց երկու նրբությամբ։ Առաջինը, ոչ թե պետք է մի բանից հետ սովորեցնել, այլ մի այլ բան սովորեցնել։ Մենք պետք է ինք տեսակետից իշխանությունը, թե տեսնում են, որ բացակայություն կա, լուրջ պակաս կա, խառատների օրինակ կամ այլ կարևոր բարդ մասնագիտություն, խառատիների համար լավ մաթեմատիկա պետք է սովորես, երկրաչափությունների փայլուն իմանաս, շատ դժվար է առանց դրա։ Դու պետք է ֆիզիկա լավ հասկանաս, որովհետև այնտեղ մետաղների հատկանիշները բոլորը ֆիզիկական բարդ տերմիններով են, եզրույթներով են նկարագրվում, առանց դրա չես կարող խառատ լինել։ Դա իրականում բարդ մասնագիտություն է։ Այդ մասնագիտությունները պետք է գովազդել, դրանց խառատների նկարները մեծ պետք է լինեն այն բիլբորդների վրա, որ հիմա դատարկեն, վրա հեռախոսի համար է գրած եւ այլն։ Այդ սոցիալական գովազդը պետք է գնա, որպեսզի երեխաները ուզենան գնան այդ մասնագիտությունների տիրապետելու։ Դրանք շատ լավ գումար բերող, շատ լավ մասնագիտություններ են, որոնք ամբողջ կյանքի համար կլինեն ուրեմն հաստատ հեռանկարային։ Եվ բոլորս համար օգտակար, առանց խառատի հասարակ մենք չենք կարող։ Այո, եւ զարգացումները կան, հիմա կան նոր գործիքներ, բարդ ավտոմատ կառավարվող, որոնց համար շատ ավելի մեծ գիտելիքներ են պահանջվում եւ հմտություններ են պահանջվում, բայց այդ հիմնարար գիտելիքը խառատի միայն պետք է գալու, անգամ այդ բարդ գործիքը կառավելու։ Չես կարող ծրագրավորող լինել, կոճակներ սեղմերով խնդի լուծել, որտեղ այնտեղ մետաղը պետք է հասկանաս, հատկանիշները պետք է լիքը մամտի հասկանաս։ Ուզում ասեմ, այդ մասնագիտությունը պետք է գովազդել եւ երբ որ լինի հոսք դեպի այդ մասնագիտություններ, ինքնստինքյան համասարաների դեպի համասարաներ գնացող կամ այսպես ասեմ, դեպի անգամ ավակ դպրոց գնացողների, որոնք չեն ուզում երեխեքը սովորեր, ակադեմիական նկարտումներ չունեն, բայց գնում են, որտեղ ուրիշ ճանապարհ չեն տեսնում ինձ համար։ Զբաղմունք չունեն։ Իրեն գնում են ավակ դպրոց եւ չեն գնում դպրոց։ Արդյունքը երեքը Բաքում նստած են, խաղում են, բան որովհետև դե ծրողը պայմանավորվել է երեխայի ինչ իմաստ ունի, կամ մեկը չի ընդունվել համալսարան, կամ ընդունվել է պարապմամբ, մի երկու առարկա է դա կընդունվի, այդ վիճակն է։ Բոլոր դպրոցների տնօրենները խնդիր ունեն երեխին ավակ դպրոցում պահել ֆիզիկապես, որովհետև իրենք ձանձրանում են այն։ Ավակ դպրոցը խնդրահարույց չէ, օրինակ ինքը հնարավորություն է տալիս երեխային ընտրել հումանիտար հոսք եւ չսովորել թքածունալ մաթեմատիկայի եւ ֆիզիկայի եւ հակառակը։ Հիմա մենք վերադառնալ նախորդին, միջև վերջ միտքս հասցնում։ Իմ տեսակետից բարձրագույն կրթության ապագան հենց այն է, ինչ որ կա Հայաստանում։ Դա պետք չի փոխել։ Երեխաների մեծամասնությունը պետք է գնա համալսարաններ։ Ուղղակի համալսարանները պետք է ունեն այնպիսի ֆինանսական ազատություն, այնքան քիչ կախում ծնողի ֆինանսից, որ հիմա իրականում կա մեր մոտ, մեզ մոտ, մեր երկրում բարձրագույն կրթության ֆինանսավորումը միայն 20%-ով է միջինում, 20%-ով է պետական։ Անկախ պետական բուհերի, մնացածը ծնողներն են ֆինանսավորում։ Այդ պարագայում բուհը ստիպված է այդ ամբողջը պահել իր մոտ, անգամ եթե այդ ամբողջը չի սովորում։ Եթե դու հիմա ասենք եվրոպական մոդել այնպիսին է, որ նվազեցվում է շեմը, որպեսզի երեխան, որը ինչ-ինչ ասենք պատանեկական դժվարություններով է հոգեբանական բան, լավ չի սովորել բան, բայց ասենք հասունանում է եւ կպտում է գործին եւ փորձում է ջան գործադրել, կարողանա ստանալ բարձրագույն կրթություն։ Դու ուղղակի դնում ես 4 համակարգ, քննություն չազնեցի դուրս ես մնում։ Արի սովորի, եթե ի վիճակի ես սովորել, իհարկե սովորի, ի՞նչ կարևոր է դու դպրոցում ինչպես ես սովորել։ Ինչու՞ դու պիտի քննություն հանձնես ընդունելության։ Ուզում ես սովորես բում, արի մտի սովորի եղբայր։ Ո՞վ սովորեցի դուրս ես մնալու, չկարողացար դուրս ես մնալու, դու որոշիր։ Չի լինելու այնպես, որ քննություն, վերաքննություն, վերավերաքննություն, լիկվիդ ընդունվելու։ Օրինակ Ֆրանսիայում Collège de France կա այդպես։ Առանց քննությունների ընդունվելը դա կրթության ապագան է։
Քնությունները ինքս ինքան լավ միջոց չեն գիտելիքը ստուգելու, որովհետև իրենք պատմականորեն կային, քանի որ չկար չկային պատմական տվյալներ, չկային տվյալներ, շտեմարաններ, անմայրներ. Անիմաստ դեպրեսիա է։ Մի չափումով որոշել մարդու ճակատագիրը, դա աբսուրդ է։ Այլ աստիճաններում կրթական նման բան այլևս չկա։ Ասենք դու եթե ընդունվում ես ասպիրանտուրա, դու ընդունվում ես ոչ թե մի քնության հիման վրա, այլ ընդունվում ես մի ինչ-որ գործընթացի հիման վրա, որ ներառում է քո նախկին աշխատանքը եւ այլն եւ այլն շատ բաներ։ Նույնը գնում է առաջ, էլ ավելի ճիշտ է դառնում, ասենք տեխնացուականի համար դու պետք է հոդվածներ գրած լինես, հետազոտություններ առած լինես, մեծանում է մարդու շանս տալու հնարավորություն։ Իրական ձեռքբերումներն են հաշվի առնում, ոչ թե մի պահի իր ձեռքբերած արդյունքը։ Հասկանում եք, նույնը ոնց որ դուք սպորտսմենին գնահատեք, ասենք նրանով, որ ինքը մի մրցույթ ժամանակ մի ցատկ ինչպես է արել, փոխարինը նայես իր ամբողջ պատմությունը, քանի անգամ է ցատկել, ինչքան եւ այլն։ Հիմա այդպես չեն անում, չէ՞, վեճակագրությունը ավելի կարևոր է, քան մի ցատկը, չէ՞։ Ասենք ֆուտբոլիստի մի հարվածով չեն որոշում ինքը լավ ֆուտբոլիստ է, թե ոչ։ Հաշվում են նայում են քանի գոլ է խփել, ինչ քանի խաղերում է իր թիմը հաղթել եւ այլն, շատ բաներ են հաշվում։ Հետո կարող է մի բան չգիտի, բայց 10 բան հրաշալի գիտի։ Իհարկե։ Ասածս դա է, որ կրթության մեջ էլ մենք պիտի գանք նրան եւ աշխարհը դրան է գնում, որպեսզի մենք ոչ թե քնություն հաշվի առնենք որպես միջոց, այլ մարդու ջանքը եւ կարողությունը եւ իր աշխատանքը եւ իր ձեռքբերումները, իր բոլոր հատկանիշները, ոչ միայն զուտ, ասենք, մաթեմատիկայի իմացությունը, բայց նաեւ իր նախագծերում մասնակցելու, մարդկանց հետ շփվելու, համատեղ գործ առաջ տանելու, պատասխանատու լինելու, շատ շատ գործոններ համախմբվեն եւ դրանք դառնան իր ապագա ճանապարհների եւ հնարավորությունների որոշման չափը։ Գանք միշտ թեմային, պարոն Փախչունյան։ Տեսեք, դուք ոնց կվերաբերվեք մի երեխայի, որը օրինակ կարող է հրաշալի գիտի անգլերեն, սովորել դպրոցում պատմություն, բայց պարծվաբանություն եւ քարտեզ չգիտի։ Այդ ավագ դպրոցի քննի մասին եմ խոսում, երբ որ բաժանում են հոսքերի եւ ամեն մեկը իր առարկան է սովորում, պատմություն սովորողը թքած կուրկ ունի մաթեմատիկայի վրա եւ հակառակը մաթեմատիկա սովորողը պատմության։ Հիմա ըստ նոր չափորոշիչների, դա իդեպ նաեւ այդպես էր, առաջան բակալավրատում այդպես է, ամեն երեխան ավագ դպրոցում որոշում է իր կրթական ճանապարհը, ինքն է ընտրում առարկաները, որոնք պետք է սովորի ըստ իր մասնագիտական նախընտրությունների։ Դրա համար միջին դպրոցներում հիմա ներդրվելու եւ արդեն տղուշի շրջանում ներդրվել է մի տարի աշխատում են մասնագիտական կողմնորոշման այսպիսի խմբակներ, որտեղ երեխաները, դասընթացներ, որտեղ երեխաները ոնց պատրաստում են իրենց ապագա որոշում կայացնելու, թե իրենք ինչ մասնագիտությամբ են առաջանում։ Այսինքն ընդհանուր զարգացվածությունը պայմանականությունը զուտ ոչ եւ չլինել։ Այն երեխաների առարկաների ընտրության մեջ կան որոշ սահմանափակումներ, իրենք չեն կարող, ասենք, հրաժարվել հայերենը սովորելուց, իրենք չեն կարող հրաժարվել պատմություն սովորելուց։ Ընդամենը, եթե իրենք, ասենք, անում են մասնագիտական ընտրություն եւ ընտրում են մաթեմատիկան եւ քիմիան որպես իրենց հիմնական առարկաները խոր ուսումնասիրելու, մնացած առարկաները իրենք ուսումնասիրում են ավելի թեթեվ ձևաչափով։ Բայց եթե նա ձախողի այդ մնացած առարկաներից որևէ մեկը, նա միայն դպրոցը չի ավարտի, կամ կավարտի ցածր գնահատականով, չի կարողան անթուվել համալսարան։ Ուզում եմ ասեմ, ամեն դեպքում լծակները մնում են, ազդեցությունը երեխայի ընդհանուր արդյունքի վրա այդ առարկաների մնում է, սակայն հնարավորություն է առաջանում խուսափել գոնե այն առարկաներից, որոնք երեխան արդեն այդ տարիքում, երբ որ որտեղ ավագ դպրոցը դա համալսարանի պատրաստվելու տարիներն են, դա արդեն այն տարիներն են, երբ որ դու փաստացի հանրակրթական գիտելիք ստացել ես եւ դու գնում ես ակադեմիական ուղով, դու ընտրել ես քեզ համար շարունակական ուսում բուհում, այդ նույն տարիքում դու կարող ես ընտրել քոլեջ, մասնագիտական, միջի մասնագիտական ուղություն եւ գնալ դեպի որևէ արդեն գործնական մասնագիտություն եւ չգնալ բուհ, որը շատ լավ ճանապարհ կլիներ իմ պատկերացմամբ մոտապես մեր երիտասարդների մոտ 40%-ի համար, ինչպես դա ամբողջ աշխարհում է։ Անկամ ամենա, այսպես, հավասարեցնող, համահարթեցնող պետություններում, ինչպիսին ասենք Շվեդիան, Ֆինլանդիան եւ այլն, երեխաների զգալի մասը մոտ 40%-ը չի սովորում ավագ դպրոցներում։ Իրենք 9-րդ դասից հետո ընտրում են միջին մասնագիտական կրթություն կամ գործնական կրթություն արդեն որևէ մեծ գործարանում կամ ինչ-որ մի ընկերությունում, որը ապահովում է բացի, դա տարբեր երկրներում տարբեր մոդելներ են, ապահովում է այսպես կար դուալ կրթություն, երբ որ երեխան մի որոշակի մաս, փաստորեն ոչ երեխան, երիտասարդը իրականում աշխատում է, հետո որոշ ժամանակով
կտրվում է աշխատանքից, սովորում է, ստանում է որոշ կրթական դիպլոմներ, արդյունքներ, հետո գալիս է նորից աշխատատեղ, այդ արդյունքները կիրառելու, փորձարկելու դրանց գործնական մասը ստանալու։ Որ մոդելն ենք ուզում, համահարթեցնողը թե անհատների վրա շեշտը դնողը։ Իմ կարծիքով այս փուլում երկրի զարգացման, եւ դա իմ մասնավոր կարծիքն է, մենք պետք է գնանք երկու ուղությամբ։ Մի կողմից առանց հապաղելու շարունակաբար զարգացնենք հանրակրթությունը բոլոր երեխաների համար, որովհետև չկա զարգացած կրթական համակարգ աշխարհում, զարգացող կրթական համակարգ, որը ունի զարգացման հստակ միտում, որը աճում է եւ բարելավում է իր արդյունքները, որտեղ չկա մոտեցում, որ ամեն երեխան պետք է ստանա լավ կրթություն, որտեղ ի սկզբանե դրված կա, որ այս վատ երեխեք են, սրանք լավ երեխեք են, սրանք պետք է վատ սովորեն, սրանք պետք է լավ սովորեն, սրանք աղքատ երեխեք են, թող վատ սովորեն, սրանք հարուստ են, թող լավ սովորեն։ Նման մոտեցումները սերում են հակասությունները հանրության մեջ, հաջորդ սերներով վերարտադրում են այդ հակասությունը, վերում են շատ վատ հետևանքների, սակայն դրա հետ մեկտեղ մենք որպես երկիր ունենք անվտանգության մարտահրավերներ եւ տնտեսության արագ զարգացման դրա հետ կապված, շահ կապված։ Եվ անհատներն են պետք դրա համար։ Եվ դրա համար էս պետք են անհատներ։ Արարատյան բակալավրիատը անհատների մասն է, չէ՞ ավելի շատ։ Եվ Արարատյան բակալավրիատը ուներ երկու թիրախ։ Առաջ ներթորեն մենք ուզում էինք անհատների համար, որոնք արդեն հասել են ինչ-որ հաջողության, որոնք ապացուցել են իրենց ընտանիքի մշակույթի շնորհիվ, իրենց սեփական ջանքի շնորհիվ, որ իրենք իրավունք ունեն, որ իրենք ի վիճակ են եւ կարող են ստանալ աշխարհի մակարդակի կրթություն։ Մենք հնարություն ենք տալու ուսուցիչներին, որոնք մինչ այդ այդ հնարություն չեն ունեցել, դասավանդել այն մեթոդներով, այն մոտեցումներով, այն ծրագրերով, որոնք աշխարհի մակարդակ են, լավագույն պետությունների մակարդակ են։ Բայց դրա հետ մեկտեղ մենք տեսնում ենք այդ ծրագրի շարունակությունը, շարունակականը 10 տարվա ծրագիր է։ Նրա մեջ, որպեսզի դա դառնա բոլորի համար, ավաղ թե ուշ դա պետք է գնար բոլոր դպրոցները, հասանելիներ բոլոր երեխաների համար, այդ մոդելը, երբ որ դու սկզբից սկսում ես նրան այնտեղ, որտեղ ավելի հեշտ է սկսել, ստանում ես անհրաժեշտ փորձ եւ կարողություն, եւ այդ փորձը եւ կարողությունը կիրառում ես այնտեղ, որտեղ ավելի դժվար է, որտեղ երեխաները ավելի քիչ մոտիվացված են, ուսուցիչները ավելի վատ սկզբնական վիճակից են սկսում դրա մեջ մտնել եւ այլն, դա մնա խելացի մոտեցումն է, այլ կերպ դժվար է անել, այլ կերպ հավանաբար կծախող ես։ Պարոն Փախչյան, հաջորդ հարցս միգուցե մի փոքր քաղքինի թվա, բայց ամեն դեպքում ես այս հարցի շուրջ շատ եմ մտածում։ Տեսեք, մենք մի կողմից ուզում ենք ժողովրդագրական աճ արձանագրել, քանի որ վիճակը կարծես թե աղետալի է կամ օտնում է դրան, այդ մի կողմից ուզում ենք ունենալ կրթված հասարակություն։ Արդյոք այս երկուսը իրարը չեն հակասում։ Հակասում են եւ չեն հակասում։ Հակասում են, եթե մենք հաշվի առնենք միայն մեր այսօրվա ազգագնացությունը։ Այո, փորձը ցույց է տալիս, որ կանանց կրթական մակարդակի բարելավումը փորձի հետազոտությունները ցույց են տալիս։ Միանշանակ բերում է ծնելիության նվազեցման։ Ֆեմինիստները մեզ կուտեն։ Չէ, բայց այդպես է։ Դա կարդացեք համաշխարհային բանկի բաները, զեկույցները։ Դրան հստակ գրված է, եւ ավելին ասեմ, համաշխարհային բանկի այն երկրներում, որտեղ այդ ժողովրդագրական իրավիճակը հակառակը աղետալի հակառակ առումով, որ շատ արագաճ է գրանցվում, որի արդյունքում կա աղքատություն, դրա հետ կապված բոլոր խնդիրները, երեխաների վաղ, այսինքն կարող շատանանք հետո նոր կրթվենք։ Չէ, դա այդպես չի աշխատի։ Այդ երկրներում համաշխարհային բանկը, որտեղ այդ արագաճը գրանցվում է, հակառակը հիմա կիրառում է այն մոտեցումը, որ կանանց կրթությունը ապահովի, որպեսզի նվազեցվի այդ անկառավարելի աճը բնակչության, որը աղետալի է, որը բերում է մեծ խնդիրների, որտեղ բնակչություն չի ստանում բավարար կրթություն, բավարար սնունդ չի ստանում, երեխան, որ բավարար սնունդ չի ստանում, իր ուղեղը չի կարող զարգանալ, երեխան, որ ուղեղը չի զարգացել, լավ կրթվել իր համար շատ դժվար կլինի, դա շատ պարզ ֆիզիոլոգիական հարց կդառնա, չէ՞։ Այնպես որ այո, դու պետք է դու կողնաս աղետ, բայց մյուս կողմից, եթե դու արդեն զարգացած հասարակություն ես, դու ունես խնդիր, որ քո ժողովրդագրական իրավիճակը դառնում է ծանր, դու պետք է ոնց որ լրացնես քո բնակչությունը ինչ որ ձևերով։ Հայաստանը ունի այս տեսակետից եզակի, այսպես ասեմ, պոտենցիալ, մենք ունենք սփյուռք, մենք ունենք բազմաթիվ հայեր, որոնք գերազային ապրել զարգացած հայրենիքում, որտեղ իրենց հնարավորությունները կլինեին այնպիսին, որ իրենք սեփական երկրներ, որտեղ հիմա իրենք ապրում են, իրենք հնարավորություն ունեն։ Հաջորդ հարցը ասած դրա հետ է կապված, տեսեք, ինչպես որակալ կրթությունը համատեղել հայրենիք
գաղափարի հետ, ինչի համար եմ ասում, որովհետև տեսեք, կա երեխա, որը սովորում է անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, ֆիզիկա, մտնում է գիտության աշխարհ եւ համամոլորակային մտածողության տիրույթ է մտնում եւ մյուս կողմից է հայրենիք, որը աղքատ է, իրան ոչինչ չի տալիս, դժբախտություն է պատճառում, տձև է, պարտված է։ Հիմա ինչ է պետքա մոտիվացնի այս հայրենիքում ապրել այդ լուրջ կրթություն ունեցող երիտասարդին։ Ինքնություն։ Ամեն մարդ ունի ինքնության զգացողության կարիք։ Մարդը ի սկզբանե ստեղծված է մի ինչ-որ համայնքի, մի ինչ-որ խմբի պատկանելու ներքին սուր կարիքով։ Ամենադաժան պատիժը մենությունն է։ Միշտ եղել է։ Նախկինում ցեղերում վաղ ժամանակներում չէին սպանում մարդուն, թե ինչ-որ մեղքեր գործել ցեղի այլ անդամի առջև, ուղղակի արտաքսում էին։ Ուղղակի ասում է գնա միայնակ ապրիր։ Դա իր համար ամենադաժան պատիժն է, դրանից դաժան աննային է։ Այո։ Մարդը այդ պատկանելության զգացողության կարիք ունի։ Ինքը կարող է իրեն վերագրել այլ պատկանելություն։ Դա չէ, որ մարդը նաև էգոիստ է, ինչպես Արիստոտելն է բնութագրում։ Էգոիզմն էլ, հասկանում եք, զարգացած մարդու էգոիզմը շատ ավելի բարդ է, քան սեփական ամիջական պահանջները բավարարելը։ Իր պահանջները այնպես են մեծանում, որ այլևս սեփական պահանջները բավարարելը չի բավարարում։ Դա էլ է էգոիզմ, ինչ որ առումը, բայց դա զարգացած տեսակի էգոիզմն է։ Այ լավ մշակույթները, հզոր մշակույթները, այնպիսի էգոիստներ են ձևավորում, չակերտավոր էգոիստներ, որոնք պատրաստ են ծառայել այդ հանրության, այդ հասարակությանը իրենց էգոիզմը բավարարելու համար, որպեսզի հարգված լինեն, որպեսզի ճանաչված լինեն, որպեսզի հանրությունը իրենց ընդունի։ Դա էգոիզմ չի։ Չէ, մարդը, որ այսպեսի բավարարվում է, երջանկանում է, երբ որ իրեն, ասենք, իր արածը ճանաչում են, երբ իր ջանքը մարդկանց օգուտ է բերում, նա երանություն է ապրում դրանից, դա էգոիզմ էլի, վերջին երանությունն է, չէ արդյունքը, բայց եթե նա այս պրոցեսին, այդ պրոցեսը կոչվում է մշակույթ։ Այն, ինչ մեզ ստիպում է գործել, իշահ մեզ այնպես, որ դա նաև դառնում է իշահ բոլորի, դա կոչվում է մշակույթ։ Այդ մշակույթը մենք հիմա կորցրել ենք։ Մենք, մեր հիմնական խնդիրը, ինչ որ մենք հիմա ունենք, գալիս է մեր մշակույթի թուլությունից, որը բնական է, որովհետև մենք միշտ օգտվել ենք կայսրական մշակույթներից։ Մենք մերը ձևավորելու փորձ չունենք։ Մեր մշակույթը հատվածային է։ Հա, մենք շատ լավ երկեր ունենք, հա, մի քանի լավ գրող ունենք, բայց ոչ բոլոր ոլորտներում, ոչ բոլոր ոճերում գրական։ Հա, մենք էլի մեր երկն է ոչ բոլոր ոճերում է, չէ՞, ասենք դասական երաժշտության բոլոր ուղղությունները մենք չունենք կոմպոզիտորներ, իսկ դասական երաժշտության ուղղությունները անհամար շատ են։ Ուզում ասեմ, մենք մեր մշակույթով չենք կարող դառնալ այսպիսի ամբողջականություն։ Իսկ ձեր պատկերացրած ինքնության պոստուլատները որոնք են։ Ինքնությունը ինքը սուբյեկտիվ զգացողություն է։ Դու ասում ես, սա իմն է, սա իմը չէ, ես այս հանրության մասն եմ եւ դա իմ առաջնային պատկանելիությանն է։ Այստեղ հարցը առաջանում է։ Ձեր ինքնության պատկերացումը ընդհանրապես չի համընկնում իմ ինքնության պատկերացման հետ։ Մենք որպես հավաքականություն ո՞նց համագոյակցենք։ Պետք է համընկնի։ Դրա համար, հենց դրա համար է, որ գոյություն ունի ժողովուրդ, պետություն, կրթություն, դրա համար գոյություն են լծակներ։ Ազգը բաղկացած է այն մարդկանցից, ազգ հասկացությունը, որոնք ունեն համընդհանուր ինքնության զգացողություն։ Իրենք իրենց վերագրում են ազգի պատկանելությունը։ Իրենք ունեն, պիտի ունենան զանազանություն։ Մենք պիտի ունենանք ինքնության բաղադրիչները, հիմնարար բաղադրիչները շատ չեն։ Իմ ընկերս Տեր Մեսրոպը մի օրինակ է բերում։ Մի անգամ հարցրեց գերմանացիների, մի խումբ կրթված գերմանացիների, ասաց, որոնք են ձեր ինքնության բնորոշիչները։ Ինչն է ձեզ մեջ, գերմանացիների մեջ, որ ձեզ տարբերակում է մնացած բոլոր ազգերից։ Եթե ասեք կարգապահությունը, չի լում էր, մարդիկ բավականին կարգապահ են։ Եթե ասեք, ասենք լեզուն, ավստրացիներն են գերմաներեն խոսում։ Որն է հենց գերմանացիների առանձնահատկությունը։ Սա մենք գնացին խոսելու, մտածեցին, եկան ասացին, գիտեք, մենք հասկացանք ինչ ունի մեր ինքնության կարևորագույն հատկանիշը։ Մենք ամեն բան միջև վերջ հասցնող ենք։ Մենք ոչ մի բան կիսատ չենք թողնում։ Եվ տեսեք, այդ մի գործոնը այդ մարդկանց միավորում է։ Այնպես չէ, որ մեզ պետք է 1000 բան, որ մեր ինքնությունը ձևավորվի։ Դուք էլ մեր ասեք։ Գիտեք, ես հիմա նայում եմ, ես հիմա նայում եմ ռուսների արձագանքներին,
Facebook-ում կիսվեցի մի հոդվածով, Ռուսաստանում գրված հոդվածով, որտեղ այստեղ արդեն տեղափոխված ռուսները նկարագրում են իրենց զգացողությունները Երևանի շուրջ, իրենց սիրած տեղերը, քաղաքը, ինչպես են դանկանում եւ այլն։ Շատ ջերմ դրական էս հոդված էր, եւ տակը մի քանի մարդիկ Ռուսաստանից էլի Հայաստան տեղափոխված, իրենց բաներն են, կոմենտներն են գրել եւ դրանց մեջ կար այդ գրած կոմենտների մեջ կար բացառիկ ջերմություն։ Մարդիկ ասում էին Երևանը եզակի քաղաք է։ Եվ ի՞նչն է այդ եզակիությունը։ Մենք որպես մարդիկ, մենք մեր առաջին քայլը դեպի անծանոթ այդ մարդուն ճանաչելու եւ սիրելու ցանկությունն է։ Եվ եթե մենք կարծում ենք, որ բոլորն են այդպես, ոչ, նախնադարյա մարդը, որ անտառում հանդիպում էր մի այլ մարդու, իր առաջին ցանկությունը այդ մարդուն սպանելն էր, որտեղ իրենք հաստատ մրցելու են ընդհանուր ռեսուրսի համար, իրենք մրցակից էին, մեզ մոտ կա անծանոթին, մեկին, որ դու դեռ չգիտես, ջերմ ընդունելու, սիրելու եւ նրան կապակցում հոգացություն ցուցաբերելու ներքին մղում։ Եվ դա մեզ միավորում է որպես ազգ, եւ դա մեզ դարձնում է շատ ունիկալ։ Բոլոր մարդիկ, որ գալիս են Հայաստան, ուզում են էլի գալ Հայաստան, որ նորից զգան այդ ջերմությունը։ Հասկանալի է։ Կարող է դա է մեր կարևոր հատկանիշը, բայց կարող է, որ 21-րդ դարի համար մենք պետք է մի այլ բանի շուրջ համախմբենք։ Մի այլ բանը, որ միգուցե մինչև այսօր չենք արժևորել, օրինակ մենք էլի նույն ռուսները ասում են, որ իրենց նեղում է կամ հիասթափեցնում է հայերի վերաբերմունքը աղբի նկատմամբ։ Մենք կարող ենք աղբանություն ապրել եւ չզգալ դա։ Մենք կարող ենք աղբի միջով քայլել եւ հանգիստ լինել։ Իրենց համար դա օրինակ անընդունելի է, չեն կարող այդպես ապրել։ Ես համար դա շատ դժվար է։ Եվ եթե որ նայենք հիմա մեր սոցիալական դաշտում ամենատարածված վիրուսային բան տարածում ստացած լուսանկարներ հենց ռուսների կողմից լուսանկարներ մեր գեղեցիկ բնության, որ աղտոտված է աղբով, որ լցվում է այնտեղ, չէ՞։ Իրենք դա տեսնում են այլ աչքով, մենք դրան սովորել ենք, մեր աչքը սովորել է։ Եվ միգուցե դա է մեր միավորման ապագա միավորման լծակը, մենք պետք է որոշ որոշենք որպես ազգ, որ այդ խնդիրը լուծում ենք, եւ դա մեզ կարող է միավորել։ Պարոն Փախչյանյան, գայթակղությունը մեծ է անվերջ շարունակել զրույցը, իսկապես շատ հետաքրքիր էր, բավականին ուշագրավ թեմաների կպանք, բայց այսօր սահմանափակվենք այսքանով, բայց պայմանով, որ խոսակցությունը շարունակություն ունենալու նաեւ ապագայում։ Մեծ հաճույքով շնորհակալ եմ, պարոն Փախչյանյան, առողջ եղեք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ԱԻՊ կրթական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Արամ Փախչյանը, առողջ եղեք։